Խոպանից վերադարձող ամուսնուն գրկաբաց ընդունելուց առաջ մի պահ մտածեք։ Գուցե նա իր հետ բերել է ոչ միայն ամիսների կամ տարիների վաստակը, այլև այդ ընթացքում ձեռք բերած հիվանդությունը։ Վարակիչ եւ ամենավատը՝ ամբուժելի։ Տեղեկացված զույգերը կամ պարզապես զուգընկերներն անմիջապես կկռահեն, որ խոսքը ձիահի մասին է։ Մեր օրերում, երբ միավ ձիահի մասին տեղեկատվությունն ամենուրեք է եւ հիմնականում աչալուրջ երիտասարդները վաղ տարիքից են ծանոթանում դրանից պաշտպանվելու միջոցներին, թվում է թե պարզամտություն է շեշտել, որ հատկապես զգոն պետք է լինեն ամուսնացած տղամարդիկ։ Քանի որ նրանց կանայք հայտնվում են անմիջական վտանգի տակ, իսկ այդ դեպքում նրանց ապագա սերունդը ևս։ Միավ ձիահի կանխարգելմամբ զբաղվող կազմակերպությունները իրենց այցելուների հետ նույնիսկ կարճատև զրույցից հետո հասկանում են, որ կանխարգելիչ միջոցառումների մասին կրկին ու կրկին զգուշացնելը ամենևին էլ պարզամտություն չէ։ Բոլորը կարծում են, որ դա իրենց չի վերաբերվելու, իրենց շրջանցելու է եւ այլն եւ այլն։ Դրա համար բախվում են այդ խնդրի հետ, նոր հասկանում են, որ չէ, դա կարող են նաև իրենց վերաբերվել, սակայն արդեն ուշ է։ Վերջին 1-2 տարվա վիճակագրությունը հավանաբար կստիպի գոնե մի պահ վերանայել կենսակերպն ու առհասարակ արժևորել կյանքը։ Կստիպի գիտակցել, որ ձիահը վաղուց արդեն հերու հերավոր աֆրիկաների ու ազատամիտ եվրոպաների խնդիրը չէ միայն, այն նաև մեր կողքին է։ Հայաստանում 88-ից 2012 թվականներին գրանցվել է 1359 միավ վարակագիր, 228-ը միայն անցյալ տարի։ Սա առավելագույն ցուցանիշն է բոլոր ժամանակների համեմատությամբ։ 82 միավ վարակագրի մոտ ախտորոշվել է ձիահ, որից 167 կնոջ եւ 11 երեխայի։ Սրանցից 124 դեպքը կրկին անցյալ տարվա իրողություն է։ Միավ վարակի դեպքերի մեծ մասը գրանցվել է Երևանում։ Թվային ցուցանիշներով մայրաքաղաքին հաջորդում է Շիրակի մարզը, ապա Լոռին ու Արմավիրը։ Ամենամեծ տարածումը, եթե բացարձակ թվերով ենք նայում, դա Երևանը, բայց եթե մենք վերածում ենք 100,000 բնակչի հաշվով, այստեղ Լոռու եւ Շիրակի մարզը արդեն առաջ են ընկնում։ Այս տարվա մասին հուլիսի 31-ի տվյալով մեր երկրում գրանցված միավ վարակի դեպքերը հասել են 1506-ի։ Մինչդեռ միավ ձիահի իրավիճակի գնահատումը վկայում է, որ հանրապետությունում այս վարակով ապրող մարդկանց հաշվարկային թիվը կրկնակից ավելի է՝ մոտ 3500։ Այո, ունենք աճ։ Աճը պայմանավորված է տեղեկատվության մակարդակի բարձրացմամբ։ Մարդը դիմում է պոլիկլինիկա, ասում է՝ գիտեք ինչ, ես ջերմություն ունեմ, տենդ ունեմ, չի անցնում։ Սա պատրաստված բուժաշխատողին հուշում է, պետք է բացառվի նաև միավ վարակը, նա ուղղորդում է, մի հատ էլ հետազոտվեք միավի վերաբերյալ։ Մի բան էլ կա, որը շատ տարածված է մեր արտակն աշխատողների շրջանում, նրանք ունենում են հարաբերություններ, ասենք ամուսնացած կանանց հետ կամ կանանք, որոնք աշխատում են սննդի օբյեկտում կամ բուժաշխատող են, եւ նրանց մոտ կարծիք կա, որ եթե նրանք այդտեղ են աշխատում, ուրեմն ստուգված են կամ նրանք չեն ունենում այլ հարաբերություններ, եւ ցավոք սրտի հենց նման հարաբերությունների շնորհիվ են նրանք ավելի շատ մենք դեպքեր ենք ունենում, քանի թե պատահական ասենք մարմնավաճառների հետ հարաբերությունները։ Վերջին 4 տարում Հայաստանում գրանցված միավ վարակագիրների կեսից ավելին մասնագետների կարծիքով վարակվել է արտերկրում, հիմնականում Ռուսաստանում եւ Ուկրաինայում։ Միայն 2012-ին գրանցված հիվանդների 61.8%-ը արտերկրում վարակվածներն են, 20%-ը նրանց զուգընկերները, այսինքն 80% դեպքերում առկա է հենց միգրացիայի գործոնը։ Միավ վարակագիրների 56%-ը ախտորոշման պահին եղել է 25-ից 39 տարիքային խմբում, այսինքն ակտիվ վերարտադրողական հասակում։ Հստակ փոխանցման ուղիները կան սեռական ճանապարհով արյան եւ մորից երեխային, եւ կա հստակ պաշտպանման մեխանիզմ, եթե մինիմալ ինչ-որ գործողություններ իրականացվի, ապա մարդ չի վարակվի։ Հայաստանում շատեր են լսել սպիդի մասին, սակայն միավ ձիահ սեռավարակին հատկապես մարզերում քիչ են ծանոթ կամ առհասարակ ծանոթ չեն։ Մեր երկրում իսկապես կան մարդիկ, ովքեր տեղյակ էլ չեն, որ սպիդն ու ձիահը միևնույն հիվանդությունն է։ Մենք որպեսզի հիվանդներին միանգամից շատ չվախացնենք, սպիդ բառը, որտեղով լսում ա սպիդ, ինքը միանգամից շատ ա վախենում, հայերեն ենք սկսում խոսալ ձիա վարակ, միավ վարակ հիվանդությունով այս որը բերմաց ձիահի, հետո կամաց-կամաց իրան բացատրում են, որ դա այն հիվանդությունն է, որ ինքը լսել է։ Պատահական սեռական հարաբերություններ, օգտագործված ներարկիչով ներարկում, հեպատիտ B-ի և C-ի ախտորոշում, մի փոքր էլ անուշադրություն և միավը պատրաստ է։ Այս պատճառներից մեկն էլ հիմք դարձա, որպեսզի 26-ամյա Կարենը արտագնա աշխատանքից վերադառնա արդեն վարակված։ Ես Ռուսաստանից եկա, մի ամիս է երևի, ջերմություն ունեի, զգում եմ, որ ինչ-որ բան ունեմ չէլի մետ, գնացի բժիշկի, անալիզներ հանձնեցի, սա նորմալ է պատասխան մեր անալիզների, բայց մի հատ ծանոթ բժիշկ կա, ասեց մի հատ էլ սպիդի կենտրոն տանեք ձեր անալիզները, գնացի տվի, պարզվեց, որ սպիդով վարակված եմ։ Հիմա հասկանանք, ինչ է կատարվում մեր տղամարդկանց սիրելի խոպանատեղիում, Ռուսաստանում։ Կրկին թվեր, որոնք մասնավորապես խոպանչիների ուշադրության կարիք ունեն։ Այսպես, Ռուսաստանում միավ վարակը մի շարք կազմակերպությունների գնահատականով վերահսկողությունից դուրս է եկել։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ արևելյան Եվրոպայում և կենտրոնական Ասիայում Ռուսաստանին և Ուկրաինային բաժին է ընկնում այս հիվանդության գրանցված դեպքերի 90%-ը։
2011-ին ՄԱԿ-ի տվյալով վարակակիրների թիվը հասել է 1.3 տասնորդական միլիոնի, աճը կազմել է 30%, և սա միայն անցած 3 տարում։ Ներկայում Ռուսաստանում ամեն տարի ձիահից մահանում է 75,000 մարդ։ Միջազգային որոշ պարբերականների գնահատականով վարակի տարածման տեսանկյունից Ռուսաստանում վիճակը շուտով կարող է լինել ավելի վատ, քան Աֆրիկայում։ Մինչև որ գլխովը չի հասնի, ի՞նչ ենք պատկերացնում, դա ինչ իրականում, ինչ ինքը իրանից ներկայացնում է դա սպիտակ։ Ռուս աղջիկներն էս խմած կլնես, ոչ բանի մասին չես մտածում, դե ընկերներով հավաքում եք, գնում եք, աղջիկա, ռուս աղջիկա, գիտես, պատահում էլի։ Հիվանդությունը ունի բավական երկար հակնված անախտանի շրջան, որը միջինում տևում է 8-ից 10 տարի։ Մարդը ունի միավ վարակ, մարդը կարող է միավով վարակել առողջ մարդուն, բայց ինքը ոչ մի ախտանշան չունի։ Իդեպ տվյալներ ռազմավարական ևս մի հարևանի մասին։ Վերջին 2 տարում Իրանում սեռական ճանապարհով ձիահով վարակվածների թիվը աճել է 33%-ով։ Մինչև 2011-ը այդ թիվը չի գերազանցել 12%-ը։ Պաշտոնական տվյալով վարակվածների թիվը 100,000 է, որից գրանցված են միայն 27,000-ը։ Այսինքն վարակվածների 75%-ը չի էլ ենթադրում իր հիվանդության մասին։ Իսկ հիմա եթե հաշվի առնենք, թե որտեղ են ամենից հաճախ նախընտրում ամառային հանգիստն ու ժամանցը անցկացնել իրանցիները, ավելի պարզորոշ կուրվագծվի Հայաստանը տանում միավ ձիահի տարածման գորշ պատկերը։ Միավ վարակը դա առողջ մարդու խնդիրն է։ Առողջ մարդը պետք է իմանա ինչ է անում և ինչքանով է վտանգավոր իր միավով վարակվելու հավանականությունը։ Ոչ թե միավով վարակված մարդիկ են բոլորին վարակում, այլ առողջ մարդիկ վարակվում են։ Որպեսզի վաղ հայտնաբերվի, պետք է մարդիկ ուղղակի նրանց մեջ մտնի մշակույթ վաղ հետազոտվելու։ Ձիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի զուգահեռ դարի հիվանդության տարածման դեմ են աշխատում նաև այս բնագավառում մասնագիտացած հասարակական կազմակերպությունները։ Նրանց աշխատանքը ավելի շատ ուղղված է հասարակության ավելի խոցելի խմբերի աջակցմանը, որոնք նաև ամենամոտն են վարակի տարածման ակունքներին։ Ասենք կոմերցիոն սեքսով զբաղվող կանայք, թմրամիջոց օգտագործողները, ասենք տղամարդկանց հետ սեռական հարաբերություն ունեցող տղամարդիկ, նրանք զգալով այդ խտրական վերաբերմունքը հասարակության կողմից, ցանկանում են թաքնվել, նրանց մոտ շատ ավելի մեծանում է միավով վարակվելու և այդ վարակը տարածելու հավանականությունը։ Ախտորոշվելու համար այնուամենայնիվ անհրաժեշտ է լինելու այցելել հանրապետական կենտրոն, որտեղ ևս որոշակիորեն գաղտնիության սկզբունք է գործում։ Այստեղ ախտորոշվողը գրանցվում է ոչ թե իր անունով, այլ հատուկ ծածկագրով։ Հայաստանի Հանրապետությունում բուժումը անվճար է տրամադրում, և ոչ միայն բուժում, ընդհանրապես հետազոտություն, ախտորոշում, բուժում։ Կարևոր է իմանալ, որ միավ ձիահը թեև անբուժելի է, բայց ոչ միշտ է դառնում մահվան դատավճիռ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության միջին հաշվարկով ճիշտ կենսակերպը, անհրաժեշտ բուժումը կյանքը կարող են երկարաձգել ընդհուպ 38-ից 40 տարով։ Մեր հիվանդները, որոնք երկար ժամանակ ստանում են, նրանք առողջ են, ապրում են, աշխատում են։ Սովորաբար մարդկությանը հայտնի գրեթե բոլոր հիվանդությունները անսպասելի են ծագում, և գրեթե միշտ դրանց կանխարգելումը մարդուց կախված չէ։ Սակայն ձիահը այն եզակի հիվանդություններից է, որից խուսափելը համարյա 100%-ով կախված է մարդու։ Մի քիչ տեղեկացվածություն, պարզ կանոնների պահպանում, և կարելի է իսկապես մտածել, որ ձիահը ձեզ հաստատ կշրջանցի։ Հարկավոր է օրինակ խոպաններով ոչ մի դեպքում չկորցնել գլուխը անգամ ամենաանդիմադրելի կրքի առջև, բայց արի ուտես, որ գործնականում ամեն ինչ այնքան էլ պարզ չէ։ Պարզ է ու միանշանակ միայն այն, որ անզգուշության համար վճարելու եք կյանքով։ Ձեր մտերիմները գուցե նույնպես։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրանկյան։